Հուլիսի 4-ից կապանում մեկնարկած մշակութային միջազգային փառատոնը ընթանում է ամբողջ թափով։ Ամեն օր ժամը 20-ին հանդիսատեսը արվեստի պետական քոլեջի երկեհոնային դահլիճ է շտապում վայելելու մշակութային երեկոն։ Համերգից առաջ երաժիշները հարց ու պատասխանի հարթակում անմիջական շփվում են հանդիսատեսների հետ պատասխանելով հուզող հարցերին։ Բայց կանացությունը այո։ Հարություն Դելալյանի նվիրում Կոմիտասին Սոնատա Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ միջազգային մրցույթների դափնեկիր Հայկ Մելիքյանի կատարմամբ տպավորեց ներկաներին։ Վիրտուոզ կատարում ու վառ երևակայություն ծափերի տարափը չի դադարում։ Հանրաճանաչ դաշնակահարը վստահ է, դասական երաժշտությունը հաղթում է։ Առաջին անգամ եմ կապանում, շատ հիացած եմ, իհարկե շատ լսել էի կապանի մասին, թերթել էի բուկլետներ, կարդացել կապանի մասին, բայց քաղաք մտնելուց Բելգրան կապրեցի, որովհետև տեսա կենսախինդ լինելը քաղաքի շատ ուրախալի էր և կրկնակի ուրախալի, որ վերջապես կապան ունի Ստենվեյ Մակնիշի հրաշալի հիասքանչուղակի դաշնամուր, արդեն հասցրեցինք փորձել արժանի մի գործիք, որ մեկնարկ տվեց այս ամենին, և հուսով եմ, որ սա շարունակական է լինելու և հրաշալի երաժիշտներ աշխարհի տարբեր կետերից միանալու են այս փառատոնին։ Մենք նաև միասին համագործակցելու ենք և լինելու է մեր այցելությունը Կապան բազմակի։ Եկել եմ Կապան Դանիայից, Կոպենհագեն քաղաքից։ Իմ ակնկալիքները ամենասկզբից եղել են շատ բարձր, որովհետև Սևակ Ավանեսյանը ես ամեն ինչը ես որ տեսա ինչպես է կազմակերպում ու ինչ մեծ ուժ գործադրվում ես ամեն ինչի մեջ, ես էլ եմ եղել մեծ օգնություն շատ բաների մեջ։ Մենք ոնց որ շատերով օգնել ենք ու իրա մեծ ենտուզիազմը հասցրել է մի հիանալի ռեզուլտատի, ինչը վերածվել է մեծ տոնի Կապանի համար։ Դաշնակահարուհի Աննա Սարկիսովայի խոսքով Սյունիքի անվտանգային հարցերին ծանոթ են, բայց Միացյալ Նահանգներից Կապան գալիս վախեր չունեին։ Ես կարծում եմ, որ ոչ ոք մեզանից չմտածեց, չվախեցավ այստեղ գալ։ Ես ամենան դեպս չվախեցա, ես վստահ եմ, որ ամեն ինչ շատ լավ է լինելու և մեծ հաճույքով եկա, առաջին անգամ եմ Կապանում գտնվում, երբեք չեմ եղել, մեծ շատ զարմանք ապրեցի, որովհետև քաղաքը իսկապես շատ գեղեցիկ է, շատ մաքուր է։ Մշակույթը պետք է Կապանի այցեքարտը դառնա, այս սկզբունքն է որդեգրել Կապանի համայնքապետ Գևորգ Փարսյանը։ Փառատոնը մարզ կենտրոնը աշխարհին ճանաչելի կդարձնի, վստահ է։ Շատ կարևորում եմ փառատոնում, փառատոնի բովանդակության մեջ կրթական կոմպոնենտը, քանի որ փառատոնի ճանաչման մեջ տեղի ունենում նաև մարսեր կլասներ, այդ համաշխարհային ճանաչում ունեցող երաժիշտների միջոցով, և սա հնարավորություն է տալիս ինչպես մեր երիտասարդներին, երեխաներին, երաժշտական դպրոցի սաներին, այնպես նաև դասատուներին գիտելիքներ և փորձ ձեռք բերելու, ինչու՞ չէ նաև միջազգային մակարդակի կապեր ստեղծելու։ Փառատոնը մշակութային կամուրջներ ստեղծեց Կապան ԱՄՆ, Կապան Դանիա, Կապան Աշխարհ, միջազգային կարգի վարպետներին մեկ հարկի տակ ում կնդրելու հնարավորություն ոչ միշտ է ընձեռվում։ Բարձրակարգ երաժշտության գիտակները պատեհ առիթը բաց չեն թողնում։ Համայնքի համար հատկապես ետ պատերազմյան այս իրավիճակում, հոգեբանական ծանր իրավիճակում գտնվող մարդկանց համար, հատկապես, ուզում եմ շեշտեմ, հատկապես մտավորականության համար, հատկապես մարդիկ, ովքեր սիրում ու կարիքն են զգում մշակութային միջոցառումների, սա աննախադեպ միջոցառում էր։ Շատ շնորհակալություն կազմակերպիչների, նախաձեռնողներին, հրաշալի տոն նվիրելու համար բոլորիս։ Հիշեցնենք, որ փառատոնի եզրափակիչ ակորդները կհնչեն հուլիսի 14-ին։